հայտնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Հայելի պարոններ, դեսպաններ և դիվանագիտական աղակելության ներկայացուցիչներ։ Honorable guests, ambassadors, your excellencies, members of the diplomatic corps. Թույլ տվեք ես ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել այն փաստի համար, որ դուք ժամանակ եք գտել և փորձել եք ձեր աչքերով անմիջականորեն տեսնելու և ծանոթանալու իրավիճակին։ Allow me once again to thank you all for finding the time to be here and see the situation with your own eyes. Հաշվի առնելով, որ սա դիվանագիտական առաքելության աշխատակիցների երկրորդ այցն է սահմանամերձ շրջան, Taking into account the fact that this is the second visit of the diplomatic corps on this mission to the bordering areas of Armenia, դա արդեն բնորոշում այն հանգամանքը, որ իսկապես ձեր մոտեցումը միանշանակ ուղղված է հարցին դրական լուծումներ տալու։ this is a clear piece of evidence for us that the approach you have embarked on is to help us find a solution to the given problem. Ձեր թույլտվությամբ ես ներկայացնեմ օպերատիվ իրավիճակը ներկայացնեմ եւ ընդհանուր առմամբ վերջին մի քանի օրերի ընթացքում զարգացումները ռազմական տեսանկյունից։ Allow me to present the situations, the military operations that have taken place during the previous couple of days. Դուք գիտեք արդեն ներկայացել են, որ սեպտեմբերի 13-ի գիշերը 00 ժամ 5 րոպեին Ադրբեջանը սկսեց 3 ուղղություններում բավականին ագրեսիվ լայնամասշտաբ մարտական գործողություններ։ You are well aware that September 13th at midnight, 5 minutes past midnight, Azerbaijan launched a large-scale aggression in 3 different directions. Ես ընչեմ գնահատում լայնամասշտաբ, որովհետև մարտական գործողությունները ոչ թե ինչպես փորձում են այդ տարբերակներով ներկայացնել, մի անգամ սկսվել է ցամաքային զորքերի հարձակողական գործողությունները, որոնք ուղեկցվել են հրթիռահրետանային կրակով եւ կանոթաչուների կրակային աջակցությամբ։ Why do I say large scale? Because the military actions all started together, both on land, we had rockets, artillery, and unmanned aircraft vehicles. Եվ եթե մենք ընդհանուր գնահատականը տալիս ենք 20 թվականի նոյեմբերի 10-ի ստորագրած համաձայնագրից կամ մնացած փաստաթղթերից հետո սա արդեն երրորդ նման լայնամասշտաբ գործողություններ ուղղված հիմնականում մեր բնակեցված ուղղություններով, որտեղ կա բնակչություն։ If we take into account, if we see the comprehensive picture from 2022, if we have a look at the situation from a helicopter view, that after the signing the document, the treaty on November 10 in 2020, this is the 3rd time we have had a large-scale attack on settlements in Armenia. Եվ եթե ուշադրությունը դարձել Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը բազմիցս պնդում է, որ իբր այս իրանց վերջի գործողությունը ստիպված նախահարցակ են եղել, որպեսզի կասեցնեն հայկական զինված ուժերի ինչ-որ երևակայական գործողություններ։ And if you have been following, if you have paid attention to the statements made by the military leadership of Azerbaijan, they state that unfortunately they had to be proactive in their attack this time in order to prevent an attack by the Armenians, which is an imaginary attack. Որտեղ զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ ես պաշտոնապես հայտարարում եմ, որ հայկական զինված ուժերի կողմից ոչ մի նման միջոցառում, ոչ պլանավորված, ոչ էլ նախատեսված չի եղել եւ չի կարող լինել, քանի որ դա հակասում է մեր ռազմաքաղաքական ղեկավարության հրամաններին։ As the Deputy Chief of the General Staff of the Armed Forces of the Republic of Armenia, I officially announce there has not been neither unplanned nor any planned military actions towards our neighboring countries, since it is in direct contradiction with the military strategic approach that we have received. Ես փոխարենը ադրբեջանական կողմից ռազմաքաղաքական ղեկավարները բազմիցս նշում են առայն, որ Հայաստանը ամբողջությամբ իրանց պատմական տարածքն են, իսկ այս տարածաշրջանը միշտ ընդգծված կերպով նշվում է որպես բասարգեչար։ On the contrary, the Azerbaijani military leadership has mentioned not once but a number of times that this land is their historical land. And the territory, this territory, they call it Basakkecha. Ես ինչպես նշեցի, գործողությունների 3 ուղղությունները հիմնականում ուղղված են
խիտ բնակեցված շրջաններին մի պարզ ու հասարակ նպատակով։ As I mentioned, the operations that took place in 3 different directions targeted those settlements where the population was quite dense for a very simple purpose. Դեռևս 21 թվականի մայիսի 12-ից սկսած ուղղվածությունը հենց բնակավայրերի կողքին է, նպատակ ունենալով որպեսզի ստիպեն սահմանամերձ շրջանների ազգաբնակչությանը լքելու իրենց զբաղեցրած տարածքները։ Starting from May 22, 2021, the reason they have targeted the settlements is very simple: to force the bordering population to leave their settlements. Ինչպես նշեց պարոն նախարար եւ պարոն մարզպետ, այսօր արդեն բավականին բարդություն է, որպեսզի գյուղացիները կարողանան մշակեն իրենց հողերը կամ զբաղվեն անասնապահությամբ սահմանամերձ շրջաններում։ As the minister and the governor already mentioned, it is a great difficulty for the villagers currently to cultivate their lands and to ensure that their activities for animal breeding is as it used to be. Եվ այս ընդհանուր քաղաքական ֆոնի վրա բավականին ակտիվ Թուրքիայի կողմից պաշտպանողական Ադրբեջանի գործողությունների պաշտպանում եւ հայտարարումը, որ իրանք ամբողջությամբ Ադրբեջանին աջակցելու են եւ օժանդակելու։ And in this political context, Turkey regularly comes up with defensive statements saying that they fully support the actions of Azerbaijan. Նման քաղաքական քայլերով Թուրքիան ոչ թե օգնում է որպեսզի թույլատնենք լարվածությունը, միտումնավոր կամ չգիտեմ ինչ պլաններով ավելի լարվածությունը մտնում տարածաշրջանում, այսինքն եւս մեկ անգամ ապացուցելու, որ մեր հարևանները մենակ լոզունգներով են պատրաստ խաղաղ ճանապարհով խնդիրը լուծում տալու։ Նրանք շարունակում են իրենց ագրեսիվ քաղաքականությունը։ By doing these political steps, Turkey not only does it pretend to try to decrease the tension, on the contrary, it increases the tension in the territory immensely. This comes to prove that our neighbors support peace only by their statements orally. Եվ նույն իրավիճակում ես պետք թույլ տվեք զեկուցեմ, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերին հաջողվում է կատարելու իրենց արժեդրված խնդիրները եւ ապահովել անվտանգությունը ազգաբնակչությանը. And in the given situation, allow me to mention that the armed forces of the Republic of Armenia are managing their task successfully to ensure the safety and protection of the citizens of the Republic of Armenia. Նշված տարածաշրջանում, այսինքն Գեղարքունիքի մարզում ամսի 13-ի դեպքերից այն մարտական դիրքերը, որոնք մենք ստիպված ենք եղել թողնելու, ադրբեջանցիներին հաջողվել է մտնել միայն այն դիրքերը, որտեղ մինչև վերջ կանգնել են մեր զինվորները եւ զոհվել։ After the 13th, in this territory, in Geyarkunik region, the military posts that we left behind and now are not under our control are the only posts where all our soldiers remain standing there until the very last drop of blood that they had to pay off. These are the only posts that we have lost. Մեր մարտական դիրքերը, որտեղ հաջողվել է զբաղեցնել ադրբեջանցիներին, մենք ունեցել ենք միայն զոհեր եւ ծանր վիրավորներ։ The posts that the Azeris have taken over have only been those where we have had a large number of casualties and severely wounded soldiers. Որոնք Ադրբեջանի մարդասիրական լոզունգով առաջ խաղող զինված ուժերը դաժանաբար սպանել են մեր վիրավոր զինծառայողներին եւ առանց ամանչելու հաշվեհարդար են տեսել նրանց հետ ամենավերջին վայրագ կերպով վարվել են զոհվածների մարմինների հետ, առավել ևս կին զինծառայողների հետ, որոնք ասեմ եղել են սանհրահանգիչներ եւ բուժաշխատողներ, որոնք իրանք նկարել եւ տարածել են սոցցանցերում. The humanitarian slogan, imaginary humanitarian slogan that Azerbaijan is circulating is just an imagination. They have tortured our soldiers without any shame. You can see extreme levels of violence, the way they have treated the bodies of the dead soldiers. And I would also like to mention they have tortured one of our women soldiers, a woman who was a medical staff, and they themselves have taken videos of this and they have circulated it.
Հետևաբար արդեն մեզ համար պարզ ավ մեզ առաջ կանգնած, չնայած մենք լավ գիտենք եւ ում հետ մենք գործ ունենք ռազմական տեսանկյունից։ Therefore, it is very clear who our enemy is, even though we were very well aware of this from a military perspective. Եվ ես պետք է ձեզ հավաստիացնեմ, որ զինված ուժերը ամեն ինչ անել են, որպեսզի կասեցնեն հակառակորդի առաջխաղացումը եւ ապահովեն մեր ազգաբնակչության ազատ, անկախ եւ անվտանգ կյանքը։ I will guarantee that our armed forces will do everything they need to ensure that the enemy stops this, to ensure the independent, safe, and secure life for our citizens. Ներկայային իրավիճակը շփման ողջ երկայնքով այսօրվա ընթացքում եղել է համեմատաբար հանգիստ բացառությամբ մի քանի կրակի ռեժիմի խախտումների։ Currently, the situation by all the width of the front line has been more or less peaceful, except the violations of the ceasefire, 1 or 2 or 3 places. Վերջին խոշոր կրակի խախտման ռեժիմի խախտումը տեղի ունեցել 3 առավոտյան։ The large violation of the ceasefire regime, the last time it took place, was yesterday morning. Ջերմուկի շրջանում, որտեղ կիրառել են 82 մմ-անոց ականանետ եւ անօթաչու թռչող կամիկադզե սարքեր։ Where near Jermuk they used 82 mm artilleries and UAVs. Որը արդյունքում մենք ունեցել ենք եւս 3 3 casualties as a result. What's the name of the zone? Jermuk, you visited it. Հիմնականում այս կանը եթե կլինեն լրացուցիչ հարցեր։ That's all for now. If there are any additional questions, I'm more than willing to answer.